Նյութը կսկսենք Արամ Սարգսյանի մեղմ ասած ջախջախիչ խոսքով։ Ռոբերտ Քոչարյանն իր սպորտային տեսքով շատ համառ տեսակ է։ Ինքը կարող էր շատ լավ սպորտսմեն լինել, բայց քաղաքական գործիչ ոչ։ Արամ Սարգսյանը կասկածի տակ է դնում այն հանգամանքը, որ գրավի դիմաց կալանքից ազատվելու համար Ռոբերտ Քոչարյանը չուներ բավարար գումար։ Այս իրավիճակում ձևացնել թե գումար ես հավաքում, նույնիսկ երեխաներդ իրենց տունը գրավ են դնում։ Դրսից մարդիկ փող են տալիս, որ դու մի 2 շաբաթ լողավազանում լողանաս։ Կներեք, բայց լուրջ ինքնասիրություն ունեցող, պատիվ, հարգանք, արժանապատվություն ունեցող մարդու պահվածք չէ դա։ Առավել ևս քաղաքական գործ չի։ Առաջին EM-ի եթերում նրան հարց է ուղղվել, թե արդյոք ինքն այն կարծիքին է, որ Քոչարյանը լողավազանում երկար չի մնա։ Արամ Սարգսյանն ասել է, Ռոբերտ Քոչարյանի այդ տարիներին ծավալված գործունեությունը միանշանակ տանելու է նրան, որ ինքը դատվելու է։ Ես համոզված եմ դրանով։ Իսկ Ֆակտոր EM-ի եթերում Իմ քայլը խմբակցության падգամավոր Սիսակ Գաբրիելյանը հարցին, թե ինչու է իշխանությունը մեղադրվում այն հարցում, թե մտադրված է չեզոքացնել իշխանափոխության մասին հայտարարած ԲՀԿ առաջնորդին։ Իմ քայլական падգամավորը պատասխանել է. Դուք անկեղծությամբ հավատում եք, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում ԲՀԿ-ն կարող է իշխանափոխություն անել։ Ես անկեղծ ասած չեմ հավատում։ Եվ պարբերաբար նշվում է այս ամենը տեղի ունեցավ, երբ Գագիկ Ծառուկյանը հայտարարություն արեց։ Հունիսի 5-ին արված հայտարարությունը հունիսի 8-ին բոլորովին այլ կերպ մեկնաբանվեց։ Հունիսի 12-ին բոլորովին այլ կերպ մեկնաբանվեց։ Հիմա այլ կերպ է մեկնաբանվում։ Ինչ էր ասել պարոն Ծառուկյանը կամ ասելուց հետո։ Հետ է քաշվել։ Ասում է, որ պետք է փոխվի։ Այսօր ինչն է խանգարում պարոն Ծառուկյանին փոխելու։ Ոչ կալանքի տակ եք, ոչ էլ եսի ինչ իրադարձություն է տեղի ունեցել, որ ձեր ընտրազանգվածի 90%-ը վերացել է։ Եթե կան այդ պայմանները, որ պետք է անեք, հիմա արեք։ Ինչն է խնդիրը։ Դիտարկմանը թե այժմ Ծառուկյանն ու Վանեցյանը բուժվում են կորոնավիրուսից, Գաբրիելյանն ասել է. Առողջություն եմ մաղթում իրենց, բայց այս հարցը ինձ միշտ տանջել է։ Հիմա այդ հայտարարությունից հետո հետ եք քաշվել, էլի քաղաքականության էջ եք փակել, չեմ հասկանում։ Արել եք այդ հայտարարությունը, բա հիմա ինչու չի տեղի ունենում այդ ամենը։ Սիրելի հայրենակիցներ, հաջորդ թիվ ամենաուշագրավը եւ ամենասպասված նորությունները։ Հավանեք այս տեսանյութը եւ դիտեք, թե ինչ է կատարվում երկրում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սահմանադրության օրվա կապակցությամբ շնորհավորական ուղերձում հույս էր հայտնել, որ 2021-ին ժողովրդի ազատ կամ արտահայտությամբ հանրաքվեով կունենանք նոր Սահմանադրություն։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության մեջ 3 անգամ պաշտոնապես արձանագրվել է, որ ժողովուրդը հանրաքվեով ընդունել է Սահմանադրություն կամ սահմանադրական փոփոխություններ, բայց այդ հանրաքվեներից ոչ մեկի արդյունքները վստահելի չեն համարվել հանրության կողմից։ Հայաստանի քաղաքացիները իրենցը չեն համարել Սահմանադրություն ընդունելու կամ փոփոխելու որոշումը։ Իրենցը չեն համարել նաև այդ որոշումների արդյունքում ընդունված Սահմանադրությունը։ Վարչապետը նաև նշել էր, որ չնայած իր դիրքորոշումը եղել է այն, որ Սահմանադրության հաճախակի փոփոխությունները անհարկի սթրեսի են ենթարկում պետական համակարգը։ Սահմանադրության անընդհատ փոփոխությունները բերում են անորոշությունների, սակայն ինքը եկել է համոզման, որ մեր երկրին հարկավոր է նոր Սահմանադրություն, որը քաղաքացիների կամքի վրա հենված, քաղաքացիների կամքից բխող պետական կարգ կհաստատի Հայաստանում։ Նշենք, որ Սահմանադրական փոփոխությունների համար ստեղծված մասնագիտական հանձնաժողովը ներկայում ակտիվորեն աշխատում է փոփոխությունների հայեցակարգի վրա։ Կորոնավիրուսով պայմանավորված, սակայն վերջերս հանձնաժողովի աշխատանքների ժամանակացույցում որոշակի փոփոխություններ իրականացվեցին, ժամկետները երկարացվեցին, սակայն ըստ վարչապետի ակնկալվում է 2021 թվականին արդեն Սահմանադրության փոփոխությունների հանրաքվե իրականացնել։ Մասնագիտական հանձնաժողովը վերջերս ամբողջական կազմով հանդիպում ունեցավ նաև վարչապետի մոտ։ Այդ հանդիպման ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կրկին ընդգծել էր, որ մեզ հարկավոր են ոչ թե սահմանադրական փոփոխություններ, այլ ամբողջությամբ նոր Սահմանադրություն։ Մասնագիտական հանձնաժողովի անդամներն էլ ընդգծել էին այն կարևոր փոփոխությունները, որոնք նախատեսվում են։ Կարծես թե հստակ է ու մասնագիտական հանձնաժողովում էլ կոնսենսուս կա կայուն մեծամասնության դրույթի վերացման հետ կապված։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցի խոսքով կայուն մեծամասնության դրույթի վերացումը Սահմանադրական դատարանի փոփոխություն է, Գերագույն դատարանի եւ այլն։ Դրանք առաջնային հարցեր չեն։ Ըստ իրավապաշտպանի հիմնական խնդիրն այն է, որ առաջին անգամ պետք է լիարժեքորեն ապահովվի իշխանությունների տարանջատման եւ փոխզսպման սկզբունքը։ Պետք է ձևակերպել այն արժեքները եւ
սահմանադրական կարգի այն հիմնական սկզբունքները, որոնց հիման վրա կառուցվելու է ամբողջ պետական համակարգը։ Պետք է ապահովվի ժողովրդավարությունը, պետք է ապահովվի իրավական պետությունը, եւ ամենակարևոր խնդիրը, որ պետք է լուծվի, դա այն է, որ պետք է գտնել լուծումը, ինչպես անել կամ ինչպիսի սահմանադրական երաշխիքներ ձևավորել, որ ոչ թե դրանք լինեն հռչակագրային մակարդակում, այլ ինչպես ապահովեն երաշխիքներ։ Եվ ամենակարևոր խնդիրը, որ պետք է լուծվի, դա այն է, որ պետք է գտնել լուծումը, ինչպես անել կամ ինչպիսի սահմանադրական երաշխիքներ ձևավորել, որ ոչ թե դրանք լինեն հռչակագրային մակարդակում, այլ իրապես ապահովեն երաշխիքներ, որպեսզի որևէ քաղաքական ուժի կողմից այլևս անհնար լինի պետության զավթումը։ Սա չափազանց կարևոր է։ Առաջին լրատվականի հետ զրույցում ընդգծեց Սաքունցը։ Իրավապաշտպանի խոսքով պետք է հաշվի առնել, նայել այլ առաջադեմ երկրների փորձը, բայց մեր 30 տարվա փորձը սխալները շատ ավելի ամուր հիմք են, որպեսզի դրանից արված հետևություններով ձևակերպվի նոր սահմանադրությունը։ Մեր փորձն արդեն բավարար է, որպեսզի մենք կարողանանք իրապես ունենալ իշխանությունների տարանջատումն ու փոխզսպումն ապահովող, երաշխավորող, պաշտպանող սահմանադրություն, եւ մեխանիզմները սահմանված լինեն հենց սահմանադրությամբ։ Սահմանադրական մեխանիզմներով պետք է երաշխավորված լինի նաեւ տեղական ինքնակառավարման մարմինների անկախությունը գործադիր իշխանությունից։ Դատական իշխանության անկախությունը պետք է երաշխավորվի, պետք է երաշխավորվի արդյունավետ պարլամենտական վերահսկողությունը, սահմանադրական մարմինները պետք է բոլորը հստակ սահմանված լինեն, եւ նրանց ձևավորման մեխանիզմները նույնպես պետք է ձևավորված լինեն, որ չլինի այնպես, ինչպես հիմա է, թվարկված լինեն սահմանադրական մարմինները, բայց դրանց ձևավորման սկզբունքները թողնված լինեն օրենքի մակարդակում։ Առնվազն պետք է պատշաճ պատասխանատվություն եւ գիտակցություն ունենալ ըստ արժանվույն գիտակցելու համար նախկին սխալները եւ թույլ չտալու այն մոտեցումները, որոնք կարող են հերթական անգամ հանգեցնել այն իրավիճակին, որը ունեցել ենք։ Միանշանակ պետք է դասեր քաղել նախկին սխալներից, բայց այդ դասերը պետք է ոչ թե վերացական լինեն, այլ բովանդակային, ընդգծեց մեր զրուցակիցը։ Իրավապաշտպանը շատ դրական է գնահատում այն փաստը, որ վարչապետը գիտակցում է սահմանադրության դերը, բոլորովին նոր սահմանադրություն ունենալու անհրաժեշտությունը եւ ընդունումը։ Մեր զրուցակցի խոսքով, սակայն դեռևս պետք է սպասել, տեսնել, թե ինչ հայեցակարգ է ընդունում մասնագիտական հանձնաժողովը, բայց կարևոր է, որ հայեցակարգում արտացոլված լինեն վերը թվարկված սկզբունքները։ Պետք է հայեցակարգում հենց ցույց տալ, թե ինչ արժեքային սկզբունքների, մոտեցումների հիման վրա է նոր սահմանադրությունը ձևավորվելու։ Ունենալով վեթինգի դառը փորձը, ես հույս ունեմ, որ այս անգամ մենք թե սահմանադրական փոփոխությունների հայեցակարգի, թե նախագծի մասով կունենանք այն տեսքը, որը կհամապատասխանի իշխանությունների տարանջատման եւ փոխզսպման սկզբունքին, եւ որով նաեւ հստակ մեխանիզմներ կամրագրվեն, ըստ որի այլևս չենք խոսի սահմանադրական նորմերի խախտման մասին, այլ ի սկզբանե կկանխվեն նման խախտումները։ Բայց կրկնում եմ, ամենակարևորը անկյունակարայինը ժողովրդավարության պաշտպանությունն է, որը նշանակում է սահմանադրական մակարդակում բացառել պետության զավթման հնարավորությունը, եզրափակեց Արթուր Սաքունցը։ Ինչ վերաբերում է սահմանադրական փոփոխությունների շրջանակում կառավարման մոդելի փոփոխությանը, ապա նման հարց կարծես թե դրված չէ։ Չնայած տարբեր ուժեր առ այսօր էլ կարծում են, որ կառավարման մոդելի փոփոխության հարցը եւս պետք է քննարկվի։ Օրինակ, ՀԱԿ փոխնախագահ Լևոն Զուրաբյանը երեկ առաջին լրատվականի հետ զրույցում ասել էր, որ պետք է վերադառնալ կիսանախագահական համակարգի, ու եթե պահպանվելու է խորհրդարանական կառավարման ձևը, ապա դա ադեկվատ չէ ժողովրդավարության շահերին, քանի որ խորհրդարանական կառավարման մոդելն ընդունվել է 2015 թվականին կեղծիքներով անցկացված հանրաքվեով, ընդ որում բացառապես մի նպատակով, որ երկարացվի Սերժ Սարգսյանի իշխանության ժամկետը։ Բոլորս գիտենք, որ կես միլիոն ձայն կեղծվել է եւ դա ապացուցվել է։ Այսինքն իրականում խորհրդարանական համակարգը Հայաստանում ընդունվել է բռնաբարելով հայ ժողովրդի կամքը, խախտելով 1991 թվականի նրա կայացրած հստակ վճիռը։ Ընդամենը բոլորովին վերջերս Իզմիրլյան բժշկական կենտրոնում տևական ու պարտադիր հիվանդանոցային բուժման կարիք ունեցող Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ հայտնվելուց հետո անցել է ակտիվ առողջ ապրելակերպի։ Նա ամեն օր ի ցույց է դնում իր առողջ լինելու, առողջ ապրելակերպով ապրելու փաստը։ Լողում է, հեծանիվ է քշում, մարզասրահում են նրան տեսնում ակտիվ պարապելիս։ Այսքանից հետո օբյեկտիվորեն հարց է ծագում. արդյոք հիմնավոր էին Իզմիրլյան ԲԿ-ում տրամադրած բժշկական տեղեկանքները։
թղթերը, որոնց հիման վրա էլ վարչական դատարանը որոշել էր, որ մինչ կորոնավիրուսի պանդեմիայի ավարտը Ռոբերտ Քոչարյանը պետք է մնա Իզմիրլյան բժշկական կենտրոնում։ Մարտի 1-ի գործով տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչ ներգրավված իրավապաշտպան Մարինա Պողոսյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ միանշանակ պետք է բժշկական հանձնաժողով կազմվի ու ստուգվեն այն բժշկական փաստաթղթերը, որոնց հիման վրա որոշում էր կայացվել, որ Քոչարյանը պետք է պարտադիր ստացիոնար բուժում ստանար։ Հակառակ դեպքում ստացվում է, որ Հայաստանում հրաշագործ բժիշկներ կան, որոնք կարողանում են մեկ օրվա մեջ մարդկանց այնպես բուժել, որ նրանք հիվանդանոցային մահճակալից հայտնվում են լողավազանում կամ մարզասրահում։ Իսկ եթե լուրջ, ապա սա մարդկանց վրա ծիծաղել, մարդկանց էշի տեղ դնել է նշանակում։ Մեր երկրում ամենաթողության մթնոլորտ է, բարդակ է ու խտրական վերաբերմունք։ Մեկ հիվանդին պատգարակով ջերմությամբ շտապօգնության մեքենայով տանում են քրեակատարողական հիմնարկ առանց դատարանի կարգադրության, իսկ մի կալանավորի հիվանդանոցում պահում են մինչև վերաքննիչ դատարանի որոշումը ու ազատ են արձակում։ Կարծում եմ, որ այս խտրական վերաբերմունքի ու հատկապես Քոչարյանի գործով պետք է պատասխան տան բժիշկները եւ դատախազությունը, որ չեն կարողացել վերահսկել, որ առերևույթ կեղծ բժշկական թղթերով մարդը կալանքից ազատվում է, ասաց Պողոսյանը, հավելելով, որ մինչդեռ հատկապես Նոր Հայաստանում արտոնյալ կալանավորներ չպետք է լինեն, բայց մեր դատախազության համար կան իր սրտի կալանավորներ ու իր սև ցուցակում կոռուպցիոն ռիսկերի տակ գտնվող կալանավորներ, որոնց փակի տակ պահելու համար ջանք ու եռանց չի խնայում։ Գլխավոր դատախազությունը լավ կաներ պատասխաներ հարցին, թե այդ ինչ հրաշք է տեղի ունեցել, որ Քոչարյանի գործը 2 տարի է քննվում է, բայց ոչ մի արդյունք։ Մի բան հստակ է, որ գլխավոր դատախազությունը, որը դեռ հին ռեժիմի ազդեցության տակ է, բոլոր կարևոր գործերով հասնում է իր նպատակին, ասաց իրավապաշտպանը, հավելելով, որ եթե անգամ բժշկական հանձնաժողով էլ կազմվի, ապա հույս չկա, որ արդյունք կլինի, քանի որ ամիսներով ու տարիներով կքննվի հարցը ու ոչ մի որոշում էլ չի կայացվի։ Իզմիրլյան բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանը Նյու Արմենիա լրատվամիջոցի հետ զրույցում պատասխանելով հարցին, թե ինչպես ստացվեց, որ վերաքննիչ դատարանի որոշումից հետո Քոչարյանը շատ արագ դուրս եկավ հիվանդանոցային հիվանդի կարգավիճակից, անգամ առավոտյան հեծանիվ է վարում, լողում է, ասել է, որ Ռոբերտ Քոչարյանը ի սկզբանե հիվանդանոցային հիվանդ էր, 3 անգամ վիրահատվել է ու շարունակում էր իր բուժումը։ Քոչարյանը ըստ Չարչյանի 3 ուղղությամբ խնդիրներ ուներ՝ ուրոլոգիա, կարդիոլոգիա եւ վեգետաանոթային դիստոնիա։ Մենք իրեն բուժեցինք եւ շարունակում էինք բուժումը մեզ մոտ, երբ որ եղավ վարչական դատարանի որոշումը, որ ինքը մինչեւ կորոնավիրուսի ավարտը պետք է մնա մեզ մոտ։ Դա մեր եզրակացությունով չի եղել։ Իր փաստաբաններն էին դիմել վարչական դատարան, որ կորոնավիրուսի հետ կապված 65 տարեկանը ռիսկային խումբ է։ Ես ընդհանրապես դրա հետ կապ չունեմ։ Ինքը մինչեւ հիմա շարունակում է իր վերականգնողական բուժումը մեր կենտրոնում ցերեկային ստացիոնար ստատուսով։ Վերականգնողական բուժման շարունակականության անհրաժեշտություն ունի։ Կարող է գնալ տուն քնել, բայց ինքը մեր հսկողության տակ է եւ համարյա ամեն օր գալիս է հիվանդանոց։ Իրեն հսկում ենք, ասել է Չարչյանը, հավելելով, որ Քոչարյանն այս պահին հիվանդանոցում քնելու կարիք այլևս չունի, բայց հիվանդանոցային հսկողության կարիք ունի։ Փաստաբան Արա Ղարագյոզյանը առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, քանի որ ինքը վարչական դատավարության մասով կողմ չէ, բժշկական փաստաթղթերի մանրամասներին չի տիրապետում, բայց այն հարցը, թե ինչպես ստացվեց, որ խափանման միջոցի փոփոխությունից հետո Քոչարյանը սկսեց ակտիվ սպորտով զբաղվել եւ այլն, պետք է ուսումնասիրության առարկա դառնա եւ այդ ուղղությամբ պետք է մտածեն հենց պետական մարմինները։ Պետական մի մարմին պետք է դիմի, որ քննություն իրականացվի, պարզվի խախտումներ, կեղծիքներ եղել են թե ոչ։ Այս դեպքում իմ կարծիքով գլխավոր դատախազությունը պետք է մտահոգված լինի, քանի որ ներկայացնում է պետական կառույց, ասաց Ղարագյոզյանը։